Հայաստանի Հանրապետությունում ինչի Լևոն Քոչարյանի նման տաղանդավոր բիզնեսմեններ կան, այդ բիզնեսմենները հազիվ ծերը ծերին են հասցնում, իրենց ընտանիքի առօրեական խնդիրներն են հոգում, եւ այնպես չի էլի, որ Լևոն Քոչարյանը վունդերկինդ էր 20, 21, 22 տարեկանում։ Ում եք հեքիաթ պատմում կամ ում եք դրել ապուշի տեղ։ Կամ Լևոն Քոչարյանի մասին էլ են շատ խոսում։ Ո՞վ է Լևոն Քոչարյանը։ Ռոբերտ Քոչարյանի փոքրիկ որդին եւ հայտնի տաղանդավոր երգչուհու ամուսինը։ Ինքն ասում է, որ Առանձին վերցրած չլիներ, իսկ ներողությունը ում հետ աֆիլացնենք, բա եթե իր հայրիկը Ռոբերտ Քոչարյանն է, բա ում հետ աֆիլացնենք։ Եթե իր հայրիկն է, կենսաբանական հայրիկն է, քաղաքական հայրիկն է նաև, բա ում հետ աֆիլացնենք։ Թող ասեն աֆիլացնենք, Պուտինի հետ աֆիլացնենք, այսպես թե այնպես աֆիլացնում ենք։ Էլ ում հետ կարելի է աֆիլացնել։